Խաղարկության մասնակցում էին բոլոր նրանք, ովքեր նոյեմբերին կատարել են գնումներ կապանում գործող Վեգա խանութից եւ ստացել խաղարկության տոմս կայացավիճակահանության սկզբունքով։ Խաղարկվում էին Mercedes-Benz ավտոմեքենա եւ այլ ապրանքներ։ Հրավիրում եմ ձեզ դեկտեմբերյան գնումների վաղվանից սկսած, որտեղ կխաղարկվեն նաեւ սպրինտ խաղարկության ֆորմատով նվերներ։ Հանրապետության Վեգա խանութներում խաղարկության հանված 5 ավտոմեքենաներից 3-րդը Շահեց Քաջյանի բնակչուհի Զանգեզուրի Պղնձամորդնային կոմբինատի համար 2 մանկապարտեզի տնօրեն Նաիրա Գևորքյանը։ Մի ավանդույթ ունենք, ուրեմն կարդում ենք սկզբից ոչ թե անուն ազգանունը, այն հայրանունը։ Հայրանունը, որ մի քիչ ավելի ինտրիգ լինի, ուրեմն այսօր մեր մեքենայի հաղթողը, մեքենա շահողի հայրանունը Գեղամի։ Այս անգամ գրել ենք փոշեկով եւ համակարգիչ։ Գինը հիմա ուզված եմ, լավ չեմ հիշում, ինչպես ինքա ինչքան էր։ Խաղարկությունն է, մտածում ես, որ հնարավոր է, որ դու էլ ինես այդ երջանիկը, բայց տես, որ ասեմ, չի սպասում։ 2016 թվականի ընթացքում գրեթե ամեն ամիս մենք ունեցել ենք խաղարկություններ, կոնկրետ Կապան քաղաքում սա 3-րդ շահած մեքենան է, որ դեկտեմբեր ամսվա ընթացքում Վեգա ընկերությունը տրամադրել 17 Mercedes ավտոմեքենա ի պատիվ 2017 գալիք թվականի, որոնցից ուրեմն մի մասը կխաղարկվի Երևանում եւ մյուսները մարզերի շրջկենտրոններում եւ խոշոր քաղաքներում, այդ ցուցակին, այդ թվում եւ Կապանում։ Ցուցակին կարող եք ծանոթանալ հետագա լրահոսում եւ մեր պաշտոնական կայքում եւ Facebook-յան էջում։ Կոնկրետ Կապանում հաջորդ մեքենան կխաղարկվի ուրեմն դեկտեմբեր ամսվա գնումների հիման վրա, բայց խաղարկությունը կկայանա գալիք տարվա հունվարի 11-ին։ Ես արդեն հրավիրեցի մեր հավատարիմ գնորդներին ակտիվ լինել եւ կատարել գնումներ, որպեսզի կարողանան մասնակցել այդ խաղարկության։